Եկեղեցին չի կարող լինել միջկուսակցական այս վեճի կողմ, չի կարող եկեղեցին լինել այլ պետության շահերը սպասարկող, այլ հիբրիդային պատերազմում այդ պատերազմ վարող պետության շահերը երկրի ներսում սպասարկող գործիք չի կարող լինել դա ուղղակի, էլ եմ ասում։ Ընդ որում սա այնպես չի, որ Հայաստանը այստեղ ունիկալ է։ Մենք նույն բաները տեսել ենք Մոլդովայում, տեսել ենք Վրաստանում, տեսել ենք Ուկրաինայում եւ տեսել ենք հենց Ռուսաստանում։ Եվ մենք տեսանք, չէ, հենց այս դեպքերը տեղի ունեցան, Ռուսաստանից մի անլվա կալոշ ինչ էր խոսում, չէ, գնահատական էր տալիս Փաշինյանը սահմանադրության իր լիազորությունները գերազանցել է, չի արել, էս արել, էն է արել, հա, սա ճիշտ է, սա սխալ է։ Չհասկացա։ Դուք ով եք։ Ով եք դուք։ Այդ պարզ է, չէ, ովքեր են։ Իրենք այդ կցորդն են եւ մենք այստեղ տեսնում ենք այսպես ստորադասված մի շրջանակ, որն իրեն կոչում է հայ առաքելական եկեղեցու վերնախավ։